Ֆրանսիական հասարակությունը համաշխարհային պատմության մեջ իր ուրույն հետքն է թողել եւ բնականաբար նաեւ Ֆրանսիայի հասարակական քաղաքական փորձը հետազոտվել է համաշխարհային պատմության, թե փիլիսոփայական, թե քաղաքական եւ հասարակական մտքի ներկայացուցիչների կողմից։ Ինչու է այդպես, նախ ինչպես Նիչեն նշում է, այն երևույթը կամ հասկացությունը, որը ունի պատմություն, չի կարող ունենալ նաև սահմանում։ Եթե մենք հիմք ենք ընդունում այս ասույթը, ապա Ֆրանսիայի հասարակության ձևավորման փոխակերպումների, ինչպես նաև զարգացման միտումների քննարկարկը դառնում է խիստ արդիական։ Ֆրանսիական միապետական շրջանը պատմության եւ հանրապետական շրջանը համարվում է բեկումնային Ֆրանսիայի հասարակության ձևավորման, զարգացման, ինչպես նաև դրանց զուգընթաց տեղի ունեցող քաղաքացիական շարժումների եւ դրանց ավելի կառուցվածքային տեսք ստանալու գործընթացի մեկնաբանման տեսանկյունից։ Ֆրանսիայի հասարակությունը որպես համաշխարհային պատմության մեջ հեղափոխական բնորոշում ստացած հասարակություն, հասարակություն, որը ընդվզեց, ապստամբեց միապետական կարգերի նկատմամբ եւ դրանով իսկ փոխեց Ֆրանսիայի թե պատմության ընթացքը, թե նաեւ ըստ էության ունեցավ ազդեցություն հարակից պետությունների եւ այդ թվում նաեւ համաշխարհային պատմության վրա։ Մեկնարկը կարելի է համարել ֆրանսիական հասարակության իր կառուցվածքայինության տեսանկյունից, հենց ֆրանսիական մեծ հեղափոխությունը որպես քաղաքական մի գործընթաց, որը թվագրվում է իհարկե 1789 թվականին, բայց գործընթացները ինքնին շատ ավելի տևական են եղել եւ ըստ էության հեղափոխությունները որպես այդպիսին եւ նաեւ հասարակության ձևավորման վրա իրենց ազդեցությունների տեսանկյունից ենթադրում են շատ ավելի երկարատև ժամանակ, քան պատմագրական այն թվերն են, որոնք կարող են նշվել որպես այսպես իրողություններ։ Ահա այս պարագան բնականաբար չէր կարող չզուգորդվել նաեւ ֆրանսիական փիլիսոփայական մտքով, որովհետև այս պրոցեսների մեկնակետը բնականաբար այն տեսական գաղափարներն էին, որոնք ազդեցություն թողեցին հասարակության վրա, գիտակցության վրա եւ նաեւ նրանց պարտադրեցին որոշակի վարքագիծ, այսինքն հեղափոխական վարքագիծ։ Խոսքը վերաբերում է Ռուսոյի, Վոլտերի, Մոնտեսկյոյի, Դիդրոյի, Բուասելի գաղափարներին, որոնք մեծապես արմատավորվեցին ֆրանսիական հասարակության մեջ եւ նրանց պարտադրեցին ցուցաբերել ակտիվ վարքագիծ, որն այսօր մենք անվանում ենք քաղաքացիական վարքագիծ, քաղաքացիական ակտիվություն եւ վերահսկողություն, իհարկե իր նախադրյալները բխեցնելով նաեւ ֆրանսիական մեծ հեղափոխության ժամանակաշրջանից։ Սա որպես բեկումնային կետ Ֆրանսիայի հասարակության ձևավորման իմաստով այսօրվա եւ նաեւ արդի ընկալումների համատեքստում եւ շատ կարեւոր մի այսպես ընդգծում անենք, խոսքը հետևյալին է վերաբերում, որ ֆրանսիական հասարակությունը ոչ միայն փոխեց քաղաքական վերնախավը, այլ նաև հասարակության հենց կառուցվածքն ինքնին, այսպես հայտնի 1791 թվականին Լուշապելիե օրենքը, որը կարելի է համարել որպես առանցքային նշանակություն ունեցող մի փաստաթուղթ շահույթ չհետապնդող կազմակերպությունների ձևավորման նախկին, որպես այսպես ասենք արեստակցական, բայց շահույթ հետապնդող միավորներին նախկին ռեժիմի մնացուկների դեմ պայքարի տեսանկյունից։ Իհարկե այս ամենը նաև որոշակի դժգոհություններ առաջացավ, բայց պատմաքաղաքական ժամանակաշրջանի ընթացքում ֆրանսիական հասարակությունը կարողացավ հաղթահարել կրկին իր ըմբոստությամբ այս ամենը եւ արդեն 19-րդ դարի սկզբում, չնայած այն բանին, որ աշխատավորական շարժումների դեմ մղվում էր պայքար, այս ամենը նաև զուգորդվելով Ֆրանսիայում հանրապետության փոփոխություններով, առաջին հանրապետություն, երկրորդ հանրապետություն, իհարկե նաև կայսերական Ֆրանսիայի ժամանակաշրջանը, որը չէր կարող ունենալ ազդեցություն ֆրանսիական հասարակության փոխակերպումների վրա, թողեցին իրենց կարևոր նշանակությունը Ֆրանսիայի հասարակության պատմության վրա։ Ինչն է կարևոր այս պարագայում, որ Ֆրանսիան որպես այդպիսին հայտնի է իր հասարակական կառուցվածքով, իր սինդիկատներով կամ մեր բնորոշմամբ արմիություններով, trade union-ներով, այսպես ասենք, հա, անգլալեզու հասկացության տեսանկյունից, բայց մի հստակ տարբերությամբ։ Ֆրանսիան ունի իր առանձնահատկությունը, որը հենց իր մշակույթից է բխում, ի տարբերություն նույն անգլոֆոն պետությունների, եւ դա կայանում է նրանում, որ այդ սինդիկատներ ասվածը կամ ասոցիացիաներ ասվածը իրենք շատ ավելի կառուցվածքային բնույթ ունեն, եւ այստեղ հակադրությունը ըստ էության
հանրային ոլորտի եւ մասնավոր ոլորտի միջև է։ Ի տարբերություն նույն անգլոֆոն պետությունների, որտեղ գործում է կառավարություն, շուկա եւ ոչ կառավարական կազմակերպություններ կամ հասարակական կազմակերպություններ այս երրակողմ սխեման։ Ահա սրանով ֆրանսիական հասարակությունը ըստ էության նաև իր ակտիվության տեսանկյունից տարբերվում է նույն անգլոֆոն հասարակություններից, չնայած լինելով դարեր շարունակ հարևան երկրներ, ունենալով միմյանց հետ իհարկե նաև 100-ամյա պատերազմ, այս պետությունները իրենց զարգացման ուղին անցել են առանձնահատուկ ճանապարհով, պահպանելով իրենց ինքնությունը եւ նաև մշակութակիր լինելու տեսանկյունից։ Կարևոր է արձանագրել, որ ասոցիացիաների իմաստով 1901 թվականին ընդունվեց մի օրենք, որով Ֆրանսիայի այսպես, հա, այսօրվա ձևակերպում քաղաքացիական հասարակության հիմքերը դրվեցին ասոցիացիաների ազատության մասին, սա բավականին կարևոր արձանագրում է 20-րդ դարի արդեն դարասկզբին, բայց պետական վերահսկողության ներքո էր այս ամեն ինչը արվում, որտեղ այսպես անվանվող պետական խորհուրդը կոնսեյ դետան վերահսկում եւ հաստատում էր այդ ասոցիացիաները, այսինքն կային հայտարարված ասոցիացիաներ եւ չհայտարարված։ Նրանք, որոնք հայտարարված էին, իրենց պետական վերահսկողության պարագայում կարողանում էին նաեւ ունենալ օրինական իրավունքներ։ Ի տարբերություն այն ասոցիացիաների, որոնք հայտարարված չէին, բայց կարող էին ծավալել նաեւ որոշակի գործունեություն, իհարկե սա դիտվում էր որպես երկընտրանք պետական իշխանության ուղված, եւ ինչն է այստեղ կարեւորը, որ նույն ֆրանսիական գիտակցության մեջ քաղաքացիական հասարակություն հասկացությունը կամ քաղաքացիական հասարակության կազմակերպություններ հասկացությունը հակադրական է։ Մի կողմից այն ընկալվում է որպես պետությանը օժանդակող, պետությանը օգնող միավոր, եւ մյուս կողմից պետության դեմ գործող միավոր։ Ահա սա այդ մեկնաբանման խնդիրն էր, այսպես ասենք, ճանաչված եւ չճանաչված ասոցիացիաների, բայց հանուն ճշմարտության պետք է նշել, որ Ֆրանսիայի պատմության մեջ եւ քաղաքացիական հասարակության զարգացման գործում նաեւ շատ վճռորոշ նշանակություն են ունեցել այդ չգրանցված, չճանաչված ասոցիացիաները, որոնք շատ ավելի ազատ եւ անկախ են իրենց գործունեության տիրույթում, իհարկե նաեւ պետական վերահսկողությունը կարող էր սահմանափակել նրանց գործունեությունը, բայց այնուամենայնիվ խիզախում էին եւ ծավալում էին քաղաքացիների շահերից բխող որոշակի գործունեություն։ 20-րդ դարը հայտնի է համաշխարհային պատմության մեջ երկու աշխարհամարտերով։ Սա շատ կարևոր է, եւ այս երկու աշխարհամարտերում Ֆրանսիայի ընդգրկվածությունը եւ նաեւ կրած ազդեցությունները բավականին մեծ են եղել։ Եվ չի կարող այս պարագայում անտեսվել նաեւ քաղաքացիական հասարակության կրկին այսօրվա անկալմամբ բնորոշումը, որը այդ ժամանակաշրջանում, եթե մենք վերցնում ենք երկրորդ աշխարհամարտից հետո, իհարկե նախընթաց խոսքը վերաբերում է երրորդ, չորրորդ եւ արդեն 5-րդ հանրապետությանը երկրորդ աշխարհամարտից հետո, այդ սինդիկատներ ասվածը որոշակի զարգացումներ են ապրել, չնայած, այսպես ասենք, ճնշումային ռեժիմների պարագայում, ինչպես գեներալ Պետենի ռեժիմներ, եւ հետո նաեւ վերցնենք Շարլ դե Գոլը, որը հրճակելով 5-րդ հանրապետությունը այնուամենայնիվ Ֆրանսիան պահպանեց կենտրոնացված իշխանությունը։ Ինչն է այստեղ կարևոր, որ երկու աշխարհամարտերի միջև ընկած ժամանակահատվածում Ֆրանսիայում բնորոշում կար այսպիսի արդյունաբերական ժողովրդավարություն, սրանք կապվում են նաև ժողովրդավարության ալիքների հետ, քաղաքագիտության մեջ հայտնի առաջին ալիքը, որը 1926 թվականին ավարտվեց, այսինքն առաջին աշխարհամարտից հետո, եւ ներառում էր նաեւ եվրոպական զարգացած պետությունները, ինչպիսին նաեւ Ֆրանսիայի հանրապետություններ։ Եվ ստացվեց հետեւյալը, որ ինդուստրիալ ժողովրդավարությունը եւ նաեւ դրան հաջորդող սոցիալական ժողովրդավարությունը, որը այսօր մենք ընկալում ենք որպես սոցիալական պետության կարևորագույն բաղադրիչ, հակասության մեջ չհայտնվեցին ինդիվիդուալիզմի հետ Ֆրանսիայում։ Մենք գիտենք, որ Ֆրանսիայում եւ հասարակության առանձնահատկություններից մեկը հենց այդ ինդիվիդուալիզմն է, այդ անհատականությունն է, անհատապաշտությունն է, որը նաեւ այդ նշված լշապելիե օրենքով խրախուսվեց Ֆրանսիայում, հաշվի առնելով նաեւ միապետության դեմ, միապետական կառուցվածքի դեմ ինդիվիդի ապստամբությունը, այսպես ասենք, անհատի ընդվզումը, դարձնելով դրանով նաեւ փիլիսոփայական միտքը անձնակենտրոն, այսինքն անհատակենտրոն, որտեղ կարևորվեց անհատը, նրա գաղափարը, նրա շահերը եւ իրավունքները։ Հաջորդ հատկանշական փուլը քաղաքացիական հասարակության ձևավորման, այսպես ասենք, Ֆրանսիայի պատմությունը շատ հայտնի է նաեւ իր արյունալի դրվագներով,
ինչպես նշեցինք, մեծ հեղափոխությունը դրան հաջորդած ժամանակաշրջանները, բայց նաև 20-րդ դարի երկրորդ կեսին 1900, այսպես ասենք, հա, 68 թվականին հայտնի այդ կարմիր մայիս իրադարձությունները Ֆրանսիայում, ուսանողական ընդվզումները եւ ապստամբումները, որոնք իհարկե ունեցան արյունալի, այսպես, հետևանքներ, բայց այնուամենայնիվ համարվում է որպես շրջադարձային կետ, բեկումնային կետ Ֆրանսիայում քաղաքացիական հասարակության շատ ավելի ինստիտուցիոնալ հիմքերի տեղափոխման իմաստով։ Եվ այստեղ կարևոր է հետևյալը, որ գոլիստների ժամանակ, այսինքն Շարլ դե Գոլի կառավարման տարիներին մինչև 1969 թվականը եւ 79 նրա մահը, այսպես կոչված պետության կողմից աջակցություն վայելող կազմակերպությունները, որոնք անվանվում էին Force Vive, այսինքն աշխույժ կենսունակ ուժեր, դրանք հիմնականում զբաղվում էին ծերերի, այսպես ասենք, հաշմանդամների, առողջապահական հարցերով, սոցիալական ծառայությունների մատուցման տեսանկյունից, եւ քաղաքացիական ակտիվության արդի ընկալումները բավականին, այսպես, ճնշելի էին, եւ դրանք էին, որ նաեւ հանգեցրեցին 1968 թվականի կարմիր մայիսի իրադարձություններին։ Այս ամենը վկայությունն է այն բանի, որ Ֆրանսիայի հասարակությունը պայքարի միջոցով է կերտել իր ճանապարհը եւ նաեւ արժանացել քաղաքացիական հասարակության լավագույն օրինակը լինելու համաշխարհային մակարդակով, այդ պայքարի ժամանակ նաեւ կրելով, այսպես ասենք, բազմաթիվ դժվարություններ եւ նաեւ արյունալի հետևանքներ, բայց այնուամենայնիվ այս ուղին անցել է։ Իհարկե ժամանակները փոփոխվում են եւ 18-րդ դարից չնայած Ֆրանսիայում, այսպես ասենք, պետության այդ ստատիզմը, պետության վերահսկողությունը կառույցների նկատմամբ դրանք կլինեին ընկերությունների տեսքով, համատեղ ընկերությունների կամ ասոցիացիաների տեսքով բավականին մեծ էր, եւ բնականաբար հանրային կառավարման մեջ կենտրոնացվածության եւ ապակենտրոնացվածության մոդելների այս տարբերությունն էր, որ թույլ էր տալիս, օրինակ, անգլոֆոն պետություններում շատ ավելի արագ զարգացնել եւ տեղական ինքնակառավարման նշանակությամբ քաղաքացիական հասարակության նույն աջակցումները եւ ֆինանսավորումը, ի տարբերություն Ֆրանսիայի, որտեղ պետությունը մշտապես ներկա էր, մշտապես վերահսկում էր, եւ դրանով էլ պայմանավորված էր նաեւ շատ ավելի դժվարին, այսպես, միջոցներով քաղաքացիական հասարակության կայացման գործընթացը Ֆրանսիայում։ Գոլից հետո ակտիվացավ, այսպես ասված, ապակենտրոնացման շարժումը Ֆրանսիայում, որտեղ քաղաքացիական հասարակության նույն կազմակերպությունները մի փոքր նոր շունչ ստացան եւ կարողացան նաեւ տեղական համայնքների, տեղական իշխանությունների հետ համագործակցության որոշակի եզրեր գտնել։ Այս ժամանակահատվածը կարելի է անվանել Ֆրանսիայում, ինչպես եւ նաեւ աշխարհի այլ պետություններում, մշակութային բումի մի ժամանակաշրջան, որտեղ թե մշակութային ասոցիացիաները, թե սպորտային ասոցիացիաները մեծ թափ հավաքեցին։ Խոսքը վերաբերում է արդեն 70-ական եւ 80-ական թվականներին, եւ այս ամենը հանգեցրեց 1983 թվականին նույն Ֆրանսիայում ապակենտրոնացման մասին ակտի ընդունմանը, այսինքն արդեն իրավական եւ օրենսդրական բոլոր նախադրյալները ստեղծվեցին, որպեսզի ապակենտրոնացումը շատ ավելի մեծ խթան հանդիսանա Ֆրանսիայում քաղաքացիական հասարակության զարգացման տեսանկյունից, բայց մեկ կարևոր շեշտադրումը, որ միևնույն է, պետությունը որոշակի վերահսկողություն եւ մասնակցություն ունենում էր։ Եվ ի՞նչն էր տարբերությունը նախորդ շրջանի, որ արդեն ապակենտրոնացումից ի վեր այս վերահսկողությունը որոշակի հավասարակշռվածության հիմքերի վրա դրվեց, այսինքն պետական մարմիններ, չինովնիկներ եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, որոնք համագործակցում, բայց երբև կախյալ վիճակում չէին գտնվում պետական ինստիտուտներից, եւ սա շատ կարեւոր մոդել է համագործակցության, բայց ոչ կախյալության, եւ սրանով էլ պայմանավորված է հենց այն սկզբունքը, որը դրվեց ֆրանսիական հասարակության մեջ իդեմս ազատության, հավասարության եւ եղբայրության այս կարգախոսի, որը հեղափոխության կարգախոսը լինելով մինչ օրս շարունակում է Ֆրանսիայի հանրապետության պաշտոնական կարգախոսը մնալ։ Այսինքն ֆրանսիական հասարակությունը մշտապես պայքարել է այն արժեքների համար, որոնք համարել է կարևոր, եւ այդ պայքարի ճանապարհին հասել է եւ նվաճել է իր իրավունքը լինել քաղաքացիական հասարակություն, եւ դրանով իսկ կարողանա նաեւ ծառայել ոչ միայն ֆրանսիացի հասարակության, այսինքն չտարանջատենք, այլև Ֆրանսիայի պետական շահերին։ Սրանով է պայմանավորված նաև պետության կողմից որոշակի ֆինանսավորումը, վիճակագրական որոշակի տվյալների մասին ես նույնպես կխոսեմ։ Հիմա ի՞նչն է հետաքրքիր, որ
քաղաքացիական հասարակություն հասկացություն որպես այդպեսին, որքան էլ ես պատմական այսպես էքսկուրսով եկա, այս հասկացությունը իրապես շրջանառության մեջ է դրվել 1990-ական թվականներին, չնայած մի քանի դար արդեն նախընթաց ժամանակաշրջանում դրա նախադրյալները եւ դրսեւորման ձևերը նույնիսկ տարբեր ասոցիացիաների տեսքով, սինդիկատների տեսքով գոյություն են ունեցել, այդ թվում նաև նշենք կրոնական համայնքներին, որոնք որոշակի ազդեցություն են ունեցել Ֆրանսիայի հասարակության զարգացման գործում, թե կաթոլիկ եւ թե բողոքական ուղղվածության կրոնական համայնքները։ Եվ Բրյուսելյան կոնվենցիայի շրջանակներում 1999 թվականին ստեղծվեց Եվրոպայի տնտեսական եւ սոցիալական, այնուհետեւ դրան ավելացավ նաեւ բնապահպանական ձևակերպման կոմիտեն, որը հստակ սահմանեց քաղաքացիական հասարակության հասկացությունը, նշելով դրա առանցքային տարերը։ Դրանք են պլյուրալիզմը, բազմակարծությունը, սոլիդարությունը, համերաշխությունը, սուբսիդիարությունը, ներկայացվածությունը, մասնակցությունը, կրթությունը եւ պատասխանատվությունը։ Այսինքն այս սկզբունքների եւ արժեքների շուրջ պետք է գործի քաղաքացիական հասարակությունը, քաղաքացիական հասարակության կազմակերպություններն էլ պետք է ընդունեն այս սկզբունքները որպես հիմնարար արժեքներ եւ իրենց գործունեությունը ծավալեն այս արժեքներին համահունչ։ Եվ սա նաեւ արդեն 90-ականներին մի նոր ալիք բարձրացրեց քաղաքացիական հասարակության կազմակերպությունների խնդրակարգի ընդլայնման, ընդարձակման տեսանկյունից եւ արդեն շոշափելի նշանակություն ունեցան ռասիզմի, սեռական, էթնիկ խտրականությունների դեմ պայքարող կազմակերպությունները, որոնք մեծ թափ ստացան եւ սկսեցին որպես քաղաքացիական հասարակության կազմակերպություններ ակտիվ գործունեություն ծավալել Ֆրանսիայի Հանրապետությունում։ Իհարկե 2003 թվականին ապակենտրոնացման եւս մի նոր ակտ ընդունվեց Ֆրանսիայում, այսինքն վերանայումներ եղան եւ նաեւ գործունեությունների շրջանակը շատ ավելի ընդլայնվեց, որոշակի արտոնություններ տալով նաեւ տեղական իշխանություններին սուբսիդավորելու քաղաքացիական հասարակության կազմակերպությունների գործունեությունը։ Մի կարևոր այսպես տարբերություն կապված հիմնադրամների հետ։ Հետաքրքիր է, որ եթե Ֆրանսիայում շատ ավելի տարածված են ասոցիացիաները, կամ ընկերությունները իրենց այսպես, հա, ձևակերպամբ սոցիետե, ընկերությունը եւ ասոցիացիաները ընկերակցություն են հայերենում որպես համարժեք թարգմանում, իհարկե տարբեր հասկացություններ են սրանք, այնուամենայնիվ հիմնադրամները իրենց թվականակով բավականին փոքր են եւ հետաքրքիր է, որ սրանք վերաբերում են բացառապես գիտական գործունեությամբ զբաղվող կազմակերպություններին, համալսարաններին եւ արդեն համանքային ֆոնդերին, համանքային հիմնադրամներին, որոնց թվի աճ այսպես պայմանական նկատվում է 2003 թվականի այդ ընդունված թարմացված ապակենտրոնացման ակտից հետո։ Հետաքրքիր է, որ եթե քաղաքացիական հասարակության կառույցները ֆինանսավորում ունեն պետության կողմից, ապա կամավորության ինստիտուտն էլ է բավականին բարձր։ Ես վերադառնամ գոլի շրջանի եւ նրա կառավարման տարիներից հետո զարգացումները, որոնք տեղի ունեցան, այս ամենը բնորոշվեց որպես Թոքվիլի ռևանշ, որովհետեւ Ալեքսիս դե Թոքվիլ այն ֆրանսացի մտածողն էր, ով գրել էր աշխատանք Դեմոկրատիան Ամերիկայում, լինելով ֆրանսիացի, այլ ոչ թե Ֆրանսիայի մասին, եւ շատ հետաքրքիր է, որ իրենց մտածողի գաղափարների այսպես իմպլեմենտացումը ֆրանսիական հասարակության մեջ որպես Թոքվիլի ռևանշ ընդունվեց այս ձևակերպմամբ հենց գոլի իշխանության հեռանալուց հետո։ Ինչու՞, որովհետև մի հետաքրքիր գաղափար էր նա առաջ քաշում, այսպես, հա, մատնանշելով ամերիկյան հասարակության օրակը, նշելով, որ ինչու ամերիկացիները շատ չեն զբաղվում, այսպես ասենք, հա, քաղաքականությամբ, որտեղ ինստիտուցիոնալ է, մենք գիտենք կուսակցական համակարգը, հստակ երկու խոշոր ինստիտուտներ, այս դեպքում հանրապետականների եւ դեմոկրատների մասին է խոսքը, որովհետեւ ըստ Թոքվիլի ամերիկացիները գիտեն, որ ցանկացած փոփոխություն ընդլայնելու է իրենց իրավունքները։ Այսինքն ապրիորի քաղաքացին հակված էր բարեփոխումը ընկալել որպես իր ազատությունների եւ իրավունքների ընդլայնում, եւ ահա այն ինչը հակառակ Ֆրանսիայում նշվում են պետական խիստ վերահսկողության պայմաններում որպես Թոքվիլի ռևանշ արդեն ընդունվեց հասարակության կողմից։ Բավականին հետաքրքիր էր այս դրվագը, որովհետև ֆրանսիացի մտածողը իր գաղափարների պրակտիկացումը, գործնականացումը Ֆրանսիայում շատ ավելի ուշ տեսա, նու նա չտեսավ իհարկե, շատ ավելի ուշ այդ ամենը տեղի ունեցավ, քան այդ մասին գրվել էր։
Եվ 2000-ականներին անդրադառնալով, բնականաբար արդեն նաև եվրոպական միության շրջանակներում շատ ընդհանրացումներ եւ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների գործունեության թե համաֆինանսավորման տեսանկյունից, թե դրանց թվի աճի տեսանկյունից այսօրվա պայմաններում մի փոքր վիճակագրություն նշեմ, Ֆրանսիայում հաշվում է մոտ 1.5 միլիոն քաղաքացիական հասարակության կազմակերպություններ։ Սա բավականին մեծ թիվ է, հաշվի առնելով նաև Ֆրանսիայի բնակչության թիվը 66 միլիոն, իդեպ 80-ականների համեմատ բավականին աճել է բնակչության թիվը եւ սա պայմանավորված է ծնելիության պետական խթանմամբ։ Իհարկե, նաև սա ֆրանսիական հասարակության մեջ խնդիրներ է առաջացրել, խնդիրներից մեկը ըստ էության այս դեմոգրաֆիական աճի տեսանկյունից կապված է նաև միգրացիայի հետ։ Ստացվում է հետևյալը, որ 1.5 միլիոն կազմակերպություններ, դրանցից մոտ 160 հազարը, այսպես ասենք, պրոֆեսիոնալ անձնակազմ ունեցող կազմակերպություններ են եւ նրանք Ֆրանսիայի զբաղվածության մոտ 8% են ապահովում։ Աշխատաշուկայի լրիվ զբաղվածության մասին է խոսքը եւ բավականին հետաքրքիր մի շեշտադրումով կանանց տոկոսը 69 է կազմում քաղաքացիական հասարակության կազմակերպություններն աշխատող, այսինքն ստացվում է, որ կանայք շատ ավելի ակտիվ են եւ կանանց դերը եւ նշանակությունը Ֆրանսիայի պատմության մեջ հայտնի է բոլորիս, թե նույն Ժաննադարկի տեսքով, թե Օլիմպիադա գույժի եւ այլն, այսինքն նրանց նշանակությունը եւ նաեւ ակտիվությունը Ֆրանսիայի հասարակության հենց առանձնահատկություններից մեկն է, կանանց շարժումները եւ ակտիվությունը քաղաքացիական հասարակության մեջ։ Բայց մի հետաքրքիր, այսպես, հա, բացասական նրբերանգ կա այս աշխատողների թվականակի եւ ի համեմատ նրանց բարձր որակավորման, օրինակ նույն բիզնես սեկտորի բարագային, բայց ստացվող ավելի ցածր աշխատավարձերի տեսանկյունից, այսինքն 20%-ով մոտավորապես ավելի ցածր է, ավելի բարձր որակավորում ունեցող մարդկանց աշխատավարձը, որոնք քաղաքացիական հասարակության զարգացմամբ են զբաղվում՝ ի տարբերություն բիզնես շուկայի ոլորտի աշխատողների։ Այս ամենի համատեքստում ամենակարևորը կամավորների շարժումն է, կամավորության ընդգրկվածությունն է ֆրանսիական քաղաքացիական հասարակության մեջ։ 2000-ականներից մինչ օրս այդ թիվը 12 միլիոնից աճել է 22 միլիոնի։ Եթե մենք նայում ենք 66 միլիոն բնակչություն ունեցող Ֆրանսիային, ապա 22 միլիոնը մոտ 35%-ն է անում բնակչության, ինչպիսի ընդգրկում ունի կամավորությունը Ֆրանսիայում եւ քաղաքացիական գիտակցության բարձրացումը այնքան է, որ մարդիկ իրենց կյանքի մի շրջանը, նո հատկապես երիտասարդության շրջանում բոլորը ձգտում են զբաղվել կամավորական աշխատանքով եւ նպաստել, թե իրենց լոկալ համայնքների զարգացմանը, իդեպ կամավորությունը տարածված է շատ ավելի փոքր գյուղական միջավայրերում եւ նաեւ մեծ քաղաքներում՝ ի տարբերություն միջին մեծության բնակավայրերի։ Իսկ այս ամենով հանդերձ արդյոք ֆրանսիական հասարակությունը, ֆրանսիական քաղաքացիական հասարակությունն ունեն խնդիրներ։ Իհարկե ունեն։ Դրանք վերջին հետազոտությունների համաձայն դասակարգված են հետևյալ չափանիշներով. Որքանով է կարողանում ֆրանսիական հասարակությունը իրացնել իր պահանջները, որովհետև գիտակից հասարակությունը շատ ավելի պահանջատեր հասարակություն է լինում, քան այն հասարակությունը, որը ներպարփակված է առօրյա խնդիրներով եւ իրեն հասարակության ընդհանուր զարգացման միտումները ամենևին հետաքրքիր չեն։ Առաջին խնդիրը, որ առանձնացվում է, վերաբերում է հենց ընտանիքի կառուցվածքին։ Ինչպիսին է ընտանիքի կառուցվածքը Ֆրանսիայում, ինչպիսի միտումներ այն ունի, միջուկային է, վերակազմավորվող, թե մեկ ծնողից բաղկացած ընտանիք է։ Մենք գիտենք, որ ֆրանսիական հասարակության համար ընտանիքը մշտապես ունեցել է շատ կարևոր նշանակություն եւ նաեւ այստեղից էլ բխում է այդ ինդիվիդուալիզմի կարևորությունը, այդ անհատի, որը ձևավորվում է ընտանիքում։ Արդյոք այս միտումները կվերափոխեն անհատին Ֆրանսիայում եւ հետեւապես այդ ազդեցությունները կարող են պրոյեկտվել արդեն քաղաքացիական հասարակության անկալումների վրա։ Երկրորդ շատ կարևոր խնդիրը պայմանավորված է ներգաղթով եւ ներգաղթյալների համարկումով, այսինքն ինտեգրումով ֆրանսիական հասարակության մեջ։ Հետաքրքիր իրավիճակ է առաջացել Ֆրանսիայում, եթե ժամանակին լինելով գաղութատեր պետություն, մետրոպոլիան տարածել էր իր արժեքները, այդ թվում լեզուն, բազմաթիվ պետություններում եւ տարածաշրջաններում, ապա գաղութացումից հետո արդեն ստացվում է այսօր ձգտում են դեպի նախկին մետրոպոլիա, այսինքն գաղութների ժողովուրդը, դրա համար մենք տեսնում ենք շատ արաբների, այսպես ասենք, հոսքերը
եւ բավականին բարդ ճանապարներով, օրինականից մինչեւ ապօրինի ուղիներով այս ներգաղթը։ Ֆրանսիա հետեւապես նաեւ Ֆրանսիայի հասարակական կառուցվածքի տարբերություններ, այդ թվում նաև ծնելիության տեսանկյունից եւ նաեւ իսլամադավան հասարակության հետզհետե թվականակի աճը, քրիստոնեական, այսպես ասենք, մեծապես կաթոլիկ եւ ողոքական ֆրանսիական հասարակության մեջ։ Վերջին տվյալներով Ֆրանսիայում ծնվող երեխաների նույն անունները շատ ավելի արաբական ցակման անուններ են, քան ֆրանսիական ցակման անուններ են, եւ սա նաեւ ցույց է տալիս Ֆրանսիայում հասարակական փոփոխությունների միտումը, ինչը նաեւ կարևոր խնդիր է համարվում այդ ներգաղթյալների նրանց հասարակության ինտեգրելու տեսանկյունից, որովհետեւ ներգաղթյալները իրենց արժեհամակարգով են գալիս, փորձում են ապրել իրենց արժեհամակարգով, ինչը հակասություններ է առաջացնում, բայց Ֆրանսիայի կարևոր գործիք, այսպես ասենք, ազդեցության դա լեզուն է, եւ սրանով էլ պայմանավորված է ֆրանկոֆոնիան, եւ որպես կառույց լեզվական, որը տարածվածություն ունի ամբողջ աշխարհում, եւ ցանկացած ոգով փորձում է ինտեգրվել ֆրանսիական հասարակությանը, ֆրանսերենի առնվազն պետք է տիրապետի, իսկ հետևապես լեզուն մտածողություն է, լեզուն մշակույթ է, եւ սա էլ այն գործիքն է, որով ֆրանսիական պետությունը եւ հասարակությունը կարողանում են ինտեգրել ներգաղթյալներին իրենց հասարակական կառուցվածքի մեջ։ Հաջորդ խնդիրը վերաբերում է քաղաքական ինստիտուտների նկատմամբ վստահության եւ անվստահությանը։ Վերջին միտումները ցույց են տալիս եւ հաշվի առնելով նաեւ ակտիվությունը քաղաքացիական հասարակության նույն դեղին բաժկոնների գործունեությունը վերջին ժամանակաշրջանը, որ անվստահության աճ է նկատվում քաղաքական ինստիտուտների նկատմամբ, իսկ ֆրանսիական հասարակությունը որպես ըմբոստ հասարակություն մշտապես իր քայլը եւ ազդեցությունն է ուզում ունենալ փոփոխությունների վրա։ Հետաքրքիր է, մի կողմից պետությունը վերահսկում է, բայց մյուս կողմից քաղաքացիները կարողանում են հավասարակշռել այդ վերահսկողությունը իրենց ակտիվ մասնակցությամբ եւ պահանջներով, ի դեպ մշտապես հասնելով իրենց պահանջների գոնե մասնակի բավարարմանը։ Սա որպես օրինաչափություն ֆրանսիական հասարակության մեջ։ Հաջորդ խնդիրը վերաբերում է բնապահպանական օրակարգին։ Իհարկե սա նաեւ գլոբալ խնդիր է համարվում այսօր, բայց մասնավորապես Ֆրանսիայում կանաչների շարժումը շատ ավելի մեծ ակտիվություն է սկսում ունենալ, մենք տեսնում ենք նաև մեր երկրում այս ակտիվությունը կա, եւ բնապահպանական խնդրակարգը դիտվում է որպես ապագա սերունդների համար առողջ միջավայրի, հետեւապես նաև կենսագործունեության ծավալման համար անհրաժեշտ նախադրյալ։ Մյուս խնդիրը վերաբերում է կանանց եւ տղամարդկանց իրավահավասարությունը։ Կարծես թե զարմանալի է, որովհետև այս պետություններ են, որից շատերը զարգացող երկրները օրինակներ են վերցնում, բայց նույնիսկ զարգացած երկրներում այս խնդիրները պահպանվում են, որովհետև մասնագիտական գործունեության տեսանկյունից կանայք դեռևս Ֆրանսիայում պահանջում են իրավահավասարություն եւ պայքարում են նախկին կարծրատիպերի վերացման դեմ։ Սա եւս մի խնդիր է ֆրանսիական արդի հասարակության իմաստով։ Եվ մյուս խնդիրը, որը կախված է ըստ էության 21-րդ դարի երևի թե լավագույն հայտնագործության հետ եւ տարածվածության հետ, խոսքը վերաբերում է համացանցին, ինչպես է ազդում համացանցը ֆրանսիական հասարակության վրա մասնավորապես ժողովրդավարացման տեսանկյունից։ Բայց քաղաքագիտությունը մի հետաքրքիր պոստուլատ ունի, եւ ինչու է այսօր համացանցը դարձել քաղաքականության առաջնային հարթակներից մեկը։ Գրեթե բոլոր երկրներում մենք տեսնում ենք առաջնորդների եւ քաղաքական ուժերի թեկուզ ուղիղ եթերները, թեկուզ իրենց ուղերձները հասարակության հենց համացանցի միջոցով, որովհետեւ քաղաքագիտությունը սահմանում է, քաղաքականությունն այնտեղ է, որտեղ է հասարակությունը։ Եթե այսօր հասարակությունը մեծապես համացանցում է, ապա քաղաքականությունն էլ է տեղափոխվում այդ հարթակ, եւ հետեւապես արդեն քաղաքական խնդիրների վեկտորների վրա ազդեցությունը համացանցի միջոցով է իրականացվում եւ կառավարվում, եւ սա նաեւ դիտվում է ոչ միայն իհարկե Ֆրանսիայի պարագայում, այլ նաև շատ այլ պետություններ եւ հասարակությունների պարագայում որպես մարտահրավեր։ Իհարկե Ֆրանսիան ժողովրդավարություն նվաճած պետություն լինելով եւ ունենալով հասարակություն, որտեղ քաղաքացիական հասարակությունը սնուցել է ժողովրդավարությունը, մտահոգված է այսօր այդ քննարկարքով, եւ նաեւ այս հարթակում այդ դիմադրությունները, հակադրությունները մեկը մյուսի հետ տեղի են ունենում։ Եվ քաղաքացիական հասարակության կենսագործունեության ապահովման իմաստով բնականաբար այսօր առաջնահերթ խնդիր է համարվում հենց ֆինանսավորում ասվածը, որովհետև ավելացող քանակը
ասոցիացիաների, կազմակերպությունների, դրանց տարածվածությունը, որոնք պահանջում են շատ ավելի մեծ ռեսուրսներ, բնականաբար դժվարությամբ է հնարավոր լինում նույն պետության կողմից մասամբ ֆինանսավորել, ի դեպ թիվը մեծ չէ, պետական ֆինանսավորման մոտ 3000 այսպես հա, կազմակերպություններ են գործում Ֆրանսիայում, հետևապես նաև իրականացնում են այն խնդրակարգը, որը նաև պետական այսպես հոգացության ներքո է, եւ բնականաբար այն սուբսիդիաները, որոնք տրամադրվում են քաղաքացիական հասարակության կազմակերպություններին, դրանք հետս հետե նվազում են, ինչը Ֆրանսիայի քաղաքացիական հասարակության ներկայացները դիտում են որպես հնարավորություն ի դեպ, ոչ թե միայն որպես խնդիր, որովհետև այլ ընտրանքներ որոնելու օրակարգ է ձևավորվում եւ ինքնաֆինանսավորումը ըստ էության դառնում է շատ ավելի կարեւոր նախապայման քաղաքացիական հասարակության կազմակերպությունների գործունեության համար եւ նաեւ նրանց անկախության ապահովման տեսանկյունից։ Այսինքն նույն քաղաքացիական հասարակության կազմակերպությունները փորձում են տալ որևէ արտադրանք ինքնաֆինանսավորում ապահովելու տեսանկյունից, որպեսզի կարողանան շարունակել եւ իրականացնել իրենց գործունեությունը։ Ամփոփելով նշեմ հետեւյալը, որ ֆրանսիական հասարակության համար մշտապես եւ մեծապես քաղաքացիական հասարակության դերը եւ նշանակությունը ազդեցությունները եղել են վճռորոշ, նույնիսկ ամենադժվարին պայմաններում։ Եվ երբեք ֆրանսիական հասարակությունը չի ընկրկել այդ դժվարություններից, հակառակը նրանք փորձել են իրենք բարձրացնել այդ դժվարությունները, որովհետև դրանց անտեսումը չի կարող ենթադրել այդ դժվարությունների հաղթահարում եւ խնդիրների լուծում։ Ահա բախվելով խնդիրներին եւ իրականությանը, ֆրանսիական հասարակությունը, ֆրանսիական քաղաքացիական հասարակության կազմակերպությունները շարժվում են առաջ, թարմացնելով իրենց օրակարգը եւ գնալով դեպի նոր նպատակներ։